Բարև ձեզ, դուք դիտում եք Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, ես Հեղինե Ասրյանն եմ, եթերում Երկրի մարդիկ հաղորդումն է։ Այսօր տրոլեյբուսի մեքենավարների մասին ենք պատմելու։ Երբ վառելիքի պակասության պատճառով ավտոբուսները չէին կարողանում աշխատել, տրոլեյբուսներն ու տրամվայներն էին քաղաքը փրկում։ Հիմա տրոլեյբուսի մեքենավարները նեղ սրտում են, որ որոշները վերևից են տրոլեյբուսին նայում։ Թանկարժեք մեքենաներով քամարյանքով անցնում են իրենց կողքով, պահանջում զիջել։ Իրենց գործին հարգանքով են վերաբերում։ Հպարտությամբ նշում են, իրենց տրոլեյբուսը դասախոսներ, գիտնականներ, դերասաններ են նստել։ Ռաֆայել Քոթանջյանը, Արմեն Խոստիկյանը, երբ Խոստիկյանից գումար չէին վերցնում, կատակում էր աղուն թռանք, վարպետը ծանոթա։ Անուշաբան Քոչարյանը 63 տարեկան է, որից 40-ը տրոլեյբուսի ղեկին է։ 90-ականների սկզբին այս տրոլեյբուսներով 180 մարդ է տեղափոխել։ Միայն Խցիկում իր կողքին 6-ից 7 մարդ է տեղավորվել։ Որ ասում են գումար չունենք, առանց վճարելու իջնենք, ընդառաջում եք հարցին, զարմանքով հակադարձում է. Բա ինչ պիտի անենք։ Եղել է դեռ մի բան էլ փող է դրել չունեցողի ձեռքին։ Որից 15 տարին ես եմ քշում։ Ինչպես է սկսվում ձեր օրը։ Ուղիղ 6-ին տեղում եմ լինում։ Ստուգում եմ այսինքն սարքինությունը ու իրիկունը ստուգում ենք։ Ու 6-ից 22 րոպե դուրս են գալիս արդեն։ Ամեն իր գրաֆիկային ժամով էլի 12 րոպե է։ Հիմա պատտվում ենք նայ։ Ավելի բարդ է, քան թվում է։ Հարորյան ուղեգիրիդ վերցնում ես, ժամը տեսնում ես ու գնում ես, մտնում ես երթուղի, զրոյականից սկսում ես, միջև երթի, այսինք օրվա ավարտը, օրվան էլ, այսինք տրվածա 5 երթը պիտի անես, վերջացնես։ Առողջական վիճակ չեն ստուգում, ճնշում չափ են։ Միանշանակ ունենք, այո, ունենք բուժակներ, սպասարկող կա, նայող կա, միանշանակ, ամեն առավոտ շուտ գալիս ես, բուժակ ավելի շուտ է գալիս, քան թե մենք։ Պահանջարկը չի փոխվել այս տարիների ընթացքում։ Տրոլեյբուսով երթևեկողը միշտ իրենը ունի։ Այնպես չէ մենակ, ասենք 50 դրամա գումար ունեցողն է նստում։ Շատ բարձրաշան մարդիկ էլ են նստում, դասախոսություն էլ է նստում, մեր պետական համալսարանի սա, այնտեղ մեր տրոլեյբուսը, ասենք Չարենցով գնում է, մեր դասախոսական անձնակազմը, դրանք էլ աճելի ձևով նստում միշտ են։ Այնպես որ տրոլեյբուսը միշտ մնում է իր բարձր կատարյալ մաքուր։ Այսինքն էկոլոգիապես ավելի մաքուր է, քան օրինակ ավտոբուսը։ Ահա միանշանակ։ Տրոլեյբուսը այս պահին ամենաէժան տրանսպորտն է։ Այո։ Դա ամենաէժանն է, բայց ամենալավ որակյալ տրանսպորտն է։ Կադրից դուր շատ հետաքրքիր դրվագ պատմեցիք Արմեն Խոստիկյանի հետ կապված, կխնդրեմ, որ այդ դրվագը պատմեք։ Տարբեր մարդիկ են նստում, տարբեր հետաքրքիր դրվագներ են լինում։ Այո։ Երջանկը շատ Արմեն Խոստիկյան կնոջ հետ Գումիշուկայից նստում էին, գալիս էին Ռասիա իջնում էին։ Գալիս տեսնում էր, ես եմ, ասում էր ընկեր Խոստիկյան, չէլի գումար, ասում էր աղուն թռանք, վարպետը ծանոթա։ Սուրեն Չանթուրյանին, իր պարի պետական անսամբլի ղեկավարին օպերայում տեսել եմ, մեկ էլ նստան ուզում են Պրոսպեկտի շուկա հասնեն, ասի ուզունդապարով հասնեմ, թե ասես չէ վարպետ Շալախոյով, ասին կարող էլի, ինչքան կարաս արագ ասի։ Տարաձայնություններ չեն լինում, մարդիկ տարբեր տրամադրություններով են չեն նստում, տարբեր հոգսեր ունեն, ուշանում են։ Ուշացումները առաջներում քիչ ոսանքի ընդհատումներ շատ էր լինում, բայց հիմա կարելի ասել լիարժեք վստահելի տրանսպորտա, դադար
չկա, կարելի ասել բացարձակապես չկա։ Դե հցանումներ, մեքենաներ, հցանումներ բոլորներն են։ Այս տարիների ընթացքում մարդիկ ինչպես են փոխվել։ Փոխվել են։ Այս պատերազմները մեր ժողովրդի հոգեբանության վրա շատ ազդել։ Առաջներում ուրիշ էր, ասենք ժողովուրդը, հասարակությունը։ Հիմա մարդիկ չգիտես ոնց են նստում, ոնց են իշնում, էլի ոնց որ անտարբեր լինեն, շեղված լինեն։ Դե բնական է, ամեն տնից էլ կարելի ասել Հայաստան Հանրապետության մի զոհ ունենք, ամեն մարդ իր ցավով դարդով տարապար, այդ մտքերով… Այսինքն լուր է ավելի… Այո։ Առաջ ինչի մասին էին խոսում տրանսպորտում։ Տրանսպորտում առաջ մտածում էին, ասենք բարձրաձայն գոչում էին այն ծնողները, ասում էին տղես համարսան պետք է ընդունվի, կամ ստեղ լավ տեղեր աշխատի։ Հիմա լուր մուր մտածում են, կնած ընդունվավ խոսքի, դե ես ինչ պետք է անի, ոնց պետք է աշխատի։ Հետո ես կամ մի բան էլ ասեմ, էլ բանակ ունեցող երեխեքը, հիմա ծնողները նստում են, ասում են, հա բանակ ա գնում, բայց ուղարկում են բանակ, բայց ինչ բանակ, բայց անձամբ ես էլ իրենց ասում եմ, մեր բանակն ա, ինչի համար եք հուսահատվում, մեր բանակն ա, այտենց ա, քիչ-քիչ ամեն ինչը տեղն ա գալիս, խոր չի մնալու տենց։ Սիրում եք ձեր գործը։ Միանշանակ։ Ինչի համար եք սիրում։ Աշխատանք ա, ու հետո որ մտել է սիրա մեջ, էլ ոնց որ ուրիշ, գիտես, իր ուրիշ բան չկա։ Էս ա, ժողովրդի հետ պետք է անպայման շփվես։ Էդ ա, բնակավարը ժողովրդին ա, ժողովրդը էդ ամենաշատը։ Չեք հոգնում այդ շփումներից։ Դե շփումներից ոնց կարաս հոգնես։ Ինչն է ամենաբարդը այս գործում։ Դե աշխատանքը այսօրվա պայմաններում խցանումներն էլի բարդությունները, կամ մեկ-մեկ, ասենք, բաներ ալնում, վթարներ ալնում, կոշտ։ Դուք ինչ գիտեք այն դեպքի մասին, երբ Երևանյան լիճը ընկավ տրոլեյբուսը։ Ես դա իմ ավագ ընկերներից եմ լսել, իրենց պատմելով եմ լսել, ներսից փոքր։ Ինչ են պատմել։ Բացահայտվեց, չէ, ինչից էր եղել, ինչ էր եղել ներսում, որ շուռ էր եկել, ինչ կարող էր լինել։ Կամ մեքենան ա խափանվել, կամ վարորդ հետ ինչ որ մի խնդիր են ունեցել, կամ լիկը կամ էր էլ։ Դե բացահայտվեր, էլ արդեն տվյալ անձը արդեն ջրի մեջ խեղդված էր եղել, ինչ փրկվածներից մեկին էլ ես ճանաչում եմ հենց հիմա։ Իսկ ինչ ա պատմում այդ մարդը։ Ինքը կին ա, ու կին ա կներեք, էլ եղել եղել ա, դրանց հետո ծնդաբերել ա մի 4 ամիս հետո։ Իսկ ինչ ա պատմում, ինչ ա հիշում։ Բռնակներից բռնված գնում էինք ու մի անգամից ռելևուսը այդ ջրի մեջ։ Ինքը հետևի մասում եղել, որ դուռը բացվել է, ինքը ավտոմատով դուրս անգել, մղվել դուրս։ Ու ջրի վրա է մնացել, ինքը չի սուզվել բանի մեջ։ Տրելեբուսը սուզվել է, նոր խեղդրել են մարդիկ։ Ես հիշում եմ կադրեր 90-ականներից, մարդիկ կախված կողքերից, այնպես այն ժամանակ տրանսպորտ, բայց ավտոբուսները վառելիքի խնդիր չունեին, չէին կարում աշխատեին, տրելեբուսն ու տրամվայներ այն ժամանակ մենակ փրկեց քաղաքին։ Լինում էր, որ մարդիկ գումար չունենային, խնդրեին ընդառաջել էին։ Հիմա էլ միանշանակը տենց է։ Հենց հիմա նույն բան, ես ոչ թե գլուխ եմ գում, այլ իմ մեջ է կա, ասենք մի երիտասարդ մոտիցա գաղտնի ասում է, ասում եմ, բայց ուր ես գնում, ասենք նմանանտ աղջիկ ա գնում, ասում ուր ես գնում, բալես, խոսքես ինչտեղ, ասում եմ, արքեզի ավել փող տամ, ուրիշ էլ չդիմես, գնա հասի կուտուն, ասենք մի 1000 դրամ առաջարկում եմ տար, հետո որընձիկ տենաս կտաս, հետո չէ աստված քեզ հետ ելնի։ Այսինքն որ ասում են գումար չունենք, իջնենք, ընդառաջում եք։ Վա, ի՞նչ տանենք։ Մենք Հայաստանի Հանրապետություն ենք, հայենք, ոնց կարանք դիս բաներ։ Ձեր բարձրադրությունը ֆիքսված աշխատավարձ եք ստանում, թե կախված է ուղևորների քանակից։ Մերը զարմանալի ձևով մեր աշխատավարձը բարձրացել է։ Հա։ Շատ գոհ եք։ Վայ, այդպես աշխատավարձ երևակայի… Ինչքան եք ստանում։ Հիմա ես ասեմ, չզարմանաք, 315,000 անցած ամիս աշխատավարձ եմ ստացել։ 315,000 միջև այդ 120,000-150,000 փող եմ ստացել։ Նոր վարորդներ եք փնտրում տրոլեյբուսի։ Դե կան, ուզում են, չեն ուզում, չգիտեմ, որը վախենում է, որը… Ինչի չեն ուզում գալ։ Չգիտեմ,
Մարդը իսկական մարդ է դառնում, էլի, անձը, որպես մարդ, որպես աշխատող մարդ է դառնում։ Եթե ամենալավ բանն է։ Ոչ ստրոկա, ոչ ճորտա, ոչ չգիտեմ ինչա, բայց հիմա մարդ է ինքը։ Քանի տարեկան էիք, որ եկաք առաջին անգամ սկսեցիք վարել։ 23։ Շատ երիտասարդ էիք։ Հիմա 63։ Հեշտ էր երիտասարդ տղայի համար։ Շատ լավ էր այն ժամանակը։ Ամենաշատը քանի մարդ է նստել։ Մոտավորապես թիվ կա, որ զարմանալի թիվ է, որ այդքան մարդ տեղավորվել է։ Այ այս սրանց մեջ է մի ամենակիչը մի 180 մարդ։ 180 մարդ։ Այ ուղիղ միանգամից կարան նստի։ Կրիշն էին բարձանում, բան էին անում, այն ժամանակները տենց էր։ Որտեղ հնարավոր է մարդիկ տեղավորվել։ Այո, որ միան տեղ ասներ, միան տեղ ասներ։ Դժվար տարիներ էին։ Այո։ Ձեր վրա չեր ազդում այդ ամենը։ Մեր խցիկում էլ ինքան մարդ էր լցվում, հանկարծ։ Ձեր կողքներ են մեկը նստում։ Մեկը չէ, դուրը, որ եթե էստի չէին կարող նստեին, մի 6-7 օքել ընտել լցում էին, հանկարծ մի հատ ուրեմն մի դեպ պատմեմ, որ սանկին թունիչը գցելա, մեր շտանգեն գցելա, լարից ընկելա։ Հիմա իմ Տերնով պատիշնեմ չեմ կարա, լուսամուտից իջել է, իմ լուսամուտը բացի իջել եմ, հետրել եմ լուսամուտով էլ եմ ատել է։ Չո ժամանակի խնդիրա, միջև իրեն կիշն է նստեն, հենա ես կիշն եմ տնեմ, որ մարդիկ մնան իրենց տեղերում։ Դե հիմա ներողություն չտա, չգիտես, ինչ անես, մի ձևով, մի կերպով մարդկանց տեղափոխես, ասես մի տեղ։ Մարդիկ հիմա գետից գետ էլ։ Ֆինանսապես ավելի լավ են ապրում, ավելի երջանիկ են։ Երջանիկ, չգիտեմ, այդ բառը ոնց կարամ մեկնաբանեմ, ոնց ասեմ, այլ հիմա ես էլ եմ ասում, այդ պատերազմների բովը դաժան ազդեմ էր բոլորի հոգեբանության վրա։ Կին կոլեգաներ ունեք։ Հիմա չունենք։ Կանանց համար ավելի դժվար է։ Միանշանակ։ Ֆիզիկական ստանաբերվում։ Ֆիզիկական չի ասի, բայց պետք է դիմացքում լինես, որ ասենք, հետո մեկ-մեկ այլ ձևերով են տրելեբուսին նայում, ասենք։ Ինչպես են նայում։ Ասենք, բարձր խավի մարդիկ մեծ լավ մեքենաներով, ասենք, դու անցնում, մեզ ասում ես չես կարա, ինձ ճամփա տաս կամ տենց։ Այսինքն հարգալից չեն։ Այո, այն դե իրենք սկիրենց ընտանիքում հարգալից չեն ելնում, որ մնաց։ Այդ այս բաներից են նեղվում, բաներ կա, որ… Դուք երեխաներ ունեք։ Ոչ չունեմ, թոր։ Քանի երեխա ունեք։ 3 երեխա ունեմ։ Եվ քանի թոր։ 5 թոր։ Նստում են իրենք ձեր տրոլեյբուսը։ Ուրեմ ես իմ ճանապարներով չեմ գնում, որ իրենք նստեն, բայց իրենք են ինձ դնում, որ պետք է գա նստեն, կգա։ Մեկ, լսում եք, մեկ։ Արմեն Հակոբյանը 30 տարեկանից է սկսել տրոլեյբուս վարել, մինչ այդ տարբեր գործեր է արել, ճարտարագետ է եղել, կախովի առաստաղներ տեղադրել։ 7 տարի առաջ, երբ հայտարարությամբ եկավ տրոլեյբուսի մեքենավարի գործն էլ փորձելու, սիրտն ասում է այս գործին կպավ։ Հիմա հարմարվում են Չինաստանից եկած նոր տրոլեյբուսներին։ Չինաստանից տրոլեյբուսների հետ նաև Վիկտորն է եկել, որ նոր տրոլեյբուսների տեխնիկական առանձնահատկությունները բացատրի։ Վիկտորը պարզվեց հայերեն ոչ մի բառ չգիտի, անգլերենն էլ լավ չէ, բայց լեզու գտել են։ Իհարկե Արմենը դեռ շատ զգույշ է մոտենում մեխանիզմին։ Շուտով Չինաստանից ժամանած այս տրոլեյբուսները Երևանյան փողոցներ են դուրս գալու։ Մեքենաները ես այսօր առաջի անգամ եմ նստել այս մեքենայի ղեկին, հույս ունեմ առանց վթարի տեղ կհասնենք։ Այս ամենը սովորեցրել է փաստորեն Վիկտորը։ Չինաստանից, այո, Վիկտորը։ Do you like this work? Yes, I like it. Արմեն, դե շարժվենք։ Շարժվենք։ Մենք բախտ ունենք առաջին ուղևորներից լինելու նոր տրոլեյբուսների ընթացքին։ Արմեն, երբ բանից կլինեն երթուղիներում այս տրոլեյբուսները։ Ճիշտ ասած, այդ հարցը իմ մասով չէ, բայց հույս ունեմ շատ մոտ ապագայում, երևի մի ամսվա ընթացքում։
Victor, ամբողջ ընթացքում այստեղ են մնալու, թե սովորեցնելուց հետո մեկնելու է։ Victor-ը մնալու են այստեղ մոտ 2 տարի, զբաղվելու են սպասարկման հարցերով մեքենաների, իսկ հետո երբ պայմանագրի ժամկետը կլրանա, իրանք կմեկնեն իրենց հայրենիք։ Վարելը տարբերություններ կա նոր և հին տրոլեյբուսների միջև։ Այո, իհարկե։ Մեխանիզմը տարբեր է։ Ընդհանուր բաները նույնն է, բայց ոտնակների տարբերություն կա, կառավարման կոճակների տարբերություն կա, կա տարբերություն կա։ Հարմար է ձեզ զգում ես մեքենայում։ Այո, շատ։ Էկրան ունեք դիմացը, սա նախորդ տարվա մեքենա է, ինչպես հասկանում, արտադրվել է 2022-ին։ Այո։ Do you know Barev? Barev? Yes. I know. Barev, շնորհակալություն։ Նիհա, Չենիս, Նիհա։ Barev, you're coming with me? Yes. What's me? It's a TV. A TV? Yes. Երկրի մարդիկ. Yes. Արդյոք մարդը, որը գիտի մեքենա վարել, կարող է տրոլեյբուս վարել, թե դա առանձին գիտելիքներ են եւ առանձին հմտություններ են։ Ընդհանուր առմամբ դրանք շատ նման են, բայց ես մի գաղտնիք ասեմ, չգիտեմ թե ինչ է, իմ մոտ մենակ տրոլեյբուս վարելու իրավունք կա, ես։ Դուք մեքենա վարել չգիտեք։ Չէ։ Վարել իմացողը, մեքենա վարել իմացողը կարող է։ Ընդհանուրը, իհարկե, ընդհանուր հմտությունները նույնն է։ Ինչ դեպքեր են եղել, հումորային, ոչ հումորային, հիշված։ Մոտ 5 տարի առաջ, երբ հեղափոխությունը նոր էր եղել, մի տատիկ բարձրացավ տրոլեյբուսը, 100 դրամ տվեց, դե գիտենք, ուղևարձը 50 դրամ է տրոլեյբուսի արդեն երկար տասնյակ տարիներ։ Ես փորձեցի վերադարձնել մանրը, իջնում էր, չէ սպասում, հետևից կանչեցի 50 դրամ ուղևարձը, տատիկը զարմացավ, ասեց, հա, արդեն դարավ 50 դրամ, տեսակ ոնց կտրուկ էժանացավ, քան բան կեժանանա, ասեց ու գնաց, ոնց այդպես էլ իր մանրը չվերցրեց, ես էլ զարմացած, հայտնի մարդիկ են օգտվել տրոլեյբուսից, Ռաֆայել Քոթանջյանին եմ հիշում, օգտվել էին տրոլեյբուսից, մի անգամ հիշում եմ, ուզում էր վճարել, նույնիսկ հիշում եմ, թե որ կանգարում էր նա իջնում, միշտ սովորաբար որտեղից նստում, ասեցի, պարոն Քոթանջյան, ձեզ ճանաչում եմ, դուք կարող եք չվճարել, ուղղակի չվճարել, ժպտաց, ասես, չէ տղա ջան, ես շատ եմ օգտվում ես տրանսպորտից, սիրում եմ, մետաղադրամը դրեց ու իջավ։ Վիգեն Ստեփանյան ունենք դերասան, ես վերջերս մահացավ, ինքն էր օգտվում հաճախակի տրոլեյբուսից, դե գիտեք, Ֆորշի հայտնի երգում անհրադարձ կա իր վերաբերյալ, ասում է, սա Երևանն է, չէ՞ սենց երգումը, բոլորին անհատական ասում է, սա էլ Վիգենն է, իր բամբ ձայնով, մի անգամ էլի ուզում էր վճարել, ասի, ես ձեզ ճանաչում եմ, էլի դուք մի վճարեք, պետք չի վճարել, ժպտաց ու իրան հատուկ բամբ ձայնով պատասխանեց, այ հոգուդ ղուրբան, ես շատ եմ օգտվում այսօր 50 դրամով, չգիտեմ, բան չի փոխվելու, դրեց ու իջավ իրան։ Երիտասարդները կան այս գործը անելու։ Ունենք երիտասարդներ, հա, նույնիսկ ինձ երիտասարդ տղաներ ունենք մեքենավար աշխատող, ուղղակի չգիտեմ, երևի սիրելու հարց է, էլի, որ կպնում ա սրտիդ, ավելի հետաքրքիր, ավելի առաջադեմ, այսպես ասած, գործեր, առաջարկներ ունեմ, բայց թողում են ու մեքենավար են դառնում։ Հին տրոլեյբուս էի քշում, սկզբում որ եկել էի, շատ հաճախակի փչանում էր, ուղևորներին իջացնում էի ճանապարհի կեսին, շատ հաճախակի շատ էի նեղվում, պահեր էր լինում են, որ ինքս իմ մեջ ասում եմ, անիծյալ լինի այն օրը, որ նստեց ես փոշեկուլի ռույլին, ղեկին, բայց անցնում են էլ այդ դրվեց, հուսահատության պահ էր, որ
անզոր ես լինում մեքենան փչանում, ուղևորները հաշմանդամներ, անկասայլակով մայրեր, երեխաներ ես ստիպված ես լինում իջեցնել ճանապարհի մեջտեղում։ Ինչ երազանք ունեք։ Դե մեքենավոր դառնալու, աշխատելով առաջ գնամ, այնքան ինչով դառնամ հիմնարկի տնօրեն։ Պարոն Սարգիսը արդեն պիտի նկատի ունենա։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հիմա ուսան ընդունիչների ածուխներն եմ ստուգում, տեսնեմ վաղ առավոտ տրանով ես կարամ աշխատեմ, եթե չեմ կարա աշխատեմ, անպայման պետի փոխեմ նորով։ Այսինքն ամեն օր վարելուց առաջ ես գործողությունը անում ես։ Այո, որպեսի գծամասում ես խնդիրներ չունենամ, ուղևոր ես տեղափոխում, որպեսի հաճելի լինել ամեն ինչ իր տեղում։ Հիմա ես չեմ փոխում, որովհետև վաղը կարող եմ աշխատել սրանով։ Հիմա փորձեմ այն մյուսը նայեմ։ Եսի չեմ դնում լարին, որովհետև մերը ձախը միշտ հոսանքն է, աջը մինուսն է։ Եսի որ դնեմ լարին, եսի չեսնեմ ինձ խփելու արդեն։ Դրա համար երկուսն էլ պետք է Ես էլ նույնը, փոխելու բան չի, այ գործին։ Վերջ, ես բավա երդին պատրաստ եմ։ Մենք անստում ենք ընտեղը, որտեղ որ իրիկուները մտնում ենք, ատե սպասարկու ազնակ ազգկա։ Դու ասում ես ինչը չի աշխատում, իրենք նայում են, ստուկում են, դուրս են գալիս։ Գործից որ վերջա ավարտում ենք, այս ուղղությամբ ենք մտնում։ Արեստանոսն էլի մեզ։ Սա ո՞ր համարի տրոլեյբուսն է։ Երկրորդ երթուղով։ Երկրորդ։ Այո։ Դեպի ուր եք գնում։ Երևանի թանգարան, Շիրակի վրա, միջև այն կարմիր բլուր գերեզմանոցներ։ Երկարացրել ենք իսկ առաջ Չարբախ շուկան էինք, հիմա ավելացրեինք, գնացինք կլայք։ Ցուցահանդես, նախկին ցուցահանդես։ Էս էլ մեր արեստավորներն են։ Չեն ասում, արդեն էլ քիչ աշխատեք, այսքան մի չարչարվեք։ Դեռ չեմ օգնում, չգիտեմ։ Կաշխատենք էլ։ Վեցից տեղում պիտի լինենք, վեցից տեղում ենք լինում։ Որ ասենք երեկոյան դու գնում ես, տեսնում ես, ընդ դու որ ժամին ես դուրս գալիս։ Դու արդեն առավոտ գիտես, դի գազ։ Գալիս ես ուղեգիրդ վերցնում ա, ընտե քույրը ստուգում ա, եթե բողոք ունես, խմածություն միան ժանակ ստուգում են, տենց բան չկա էլի ստե։ Ճնշում ա բանա, եթե ճնշում ա բարձրա կամ բանա, այսինք ան թույլատրում։ Այսինքն գինովցած չի կարելի վարել։ Չի թույլատրում, ոչ թե չի կարելի, չի թույլատրում, տենց մարդ մի անգամից ուղեգրի վրա ես իմ չեպեն անում, տուգանում եմ, որ մյուս անգամ էլ բան չլինի։ Դիտում էիք երկրի մարդիկ հաղորդումը։ Ես Հեղինե Ասրյանն եմ, մենք հանդիպելու ենք հաջորդ շաբաթ և շարունակելու ենք պատմել մարդու մասին։ Մեր երկրի ամենակարևոր ռեսուրսը մարդն է։